Երևի ենք նկան գործում։ Հայերենի ու ֆրանսերենի, հայկականի ու ֆրանսիականի միաձուլում, սպորտային ու ժամանցային խաղեր, ձեռքի աշխատանքներ, տարաբնույթ նախաձեռնություններ։ Այս ամենը շնորհիվ ֆրանսիացի ուսանողների, ովքեր հյուրընկալվելով Սիսիանի տարածաշրջանի Ույց գյուղում ջերմացրին այս երեխաների առօրյան։ Ռեմոնտ են անում, մեր հետ խաղում են, հետո պատերն են ներկայանում, հետո մեզի խաղալիքներ են վերածալնում։ Փոքրիկ Միլենան գիտի ամենամեծ նվերը, որ կմնա ֆրանսիացի բարեկամներից նորոգված մանկապարտեզն է։ Հեքիաթների հերոսներով ու տարվա եղանակներով զարդարված պատերը կբարձրացնեն փոքրիկների տրամադրությունը, համոզված է Լիոնի ինժեներական դպրոցի ուսանող 20-ամյա Քրիստել Լոկյամը։ Ոզնին կամբողջացնի աշնան պատկերը։ Կարծում եմ այս գունավորումները գրավիչ կլինեն երեխաների համար։ Քրիստելը և մյուս 40 ուսանողները Ֆրանսիայում գործող ԱՅՈ հայկական երիտասարդական կազմակերպության կամավորներն են, ովքեր հանգանակված 15,000 եվրոյի շրջանակում իրենց ձեռքով տեղի վարպետների օժանդակությամբ նորոգում են գյուղի նախակրթարանը։ Կազմակերպությունը հիմնվել է դեռևս 1915 թվականին որբերին աջակցություն ցույց տալու նպատակով։ 10 տարի առաջ փոխել է իր ուղղվածությունը, տեղեկացնում է կազմակերպության փոխնախագահ ֆրանսիահայ Նարեկ Սեթրակը։ Նրա խոսքով ԱՅՈ-ի շնորհիվ Հայաստանում արդեն թվով 10 մանկապարտեզ, դպրոց կամ սպորտ դահլիճ է նորոգվել։ Առաջին անգամը 2011-ին եկավ ԱՅՈ-ի ներդը բարձ կամավոր էի, բայց դու Հայաստանը շատ սիրեցի, կամավորը լալը շատ սիրեցի։ Այսօր համար հիմա եղավ 5 տարի եղավ, որ ամեն ամառ Հայաստան գուկամ։ Տանիք, հատակ, պատուհաններ, սանհանգույց 27 սան ունեցող նախակրթարանում ամեն ինչ նորացվում է։ Ձմռանը նաև ջեռուցում կունենան։ Տանիքը շատ անմխիթար վիճակում է, լրիվ շիֆերները կոտրված, եկած անձրավաջրերը ամբողջությամբ թափվում են ներսը։ Սա 21-ամյա Մարին Դուրանի մարդասիրական, նաև երեխաների հետ աշխատանքի առաջին փորձն է։ Սիրել է Հայաստանը, հայկական միջավայրն ու հայ երեխաներին։ C'est difficile à dire parce que je pense que je me rappellerai de tous les moments de Ինձ համար շատ դժվար է ասել, թե հատկապես ինչը կհիշեմ, որովհետև գրեթե ամեն բան հիշելու առիթ է։ Մարդիկ այնքան ջերմ են, այնքան գեղեցիկ են ներկայացրել իրենց մշակույթը, ապրելաձևը։ Դե իսկ հյուրասիրության ու հյուրընկալության մասին խոսք չկա, ուրիշ էլ որտեղ կարող են 41 կամավորներով 2 շաբաթով հյուրընկալվել մեկ ընտանիքի։ Աննա Ավետիսյան, Մհեր Մանուչարյան, Առաջին ալիք։